Այո, լսում ենք։ Եկան արձանագրում։ Չէ, ես արձանագրում եմ, օգնում եմ Լիլիթ Աղետյան, որպեսզի նրա Իմ հեռախոսս տարել այսօր ես ինձի արձանագրեմ, ինձի օգնություն ցույց տամ։ Իրավաբանական օգնությունից զրկում ես ինձի։ Քննիչ Ավետիսյանը փոխանցում է Լիլիթ, մի հատ առձեռն, մի հատ կբացատրեք ինչի Թիվ վերաբերյալ չկա է։ ստեղ նկարագրման, պաշտոնական ոչինչ չկա։ Առձեռն անմիջականորեն հանձնում եմ ձեզ։ Ոչ, ստեղ մուտքագրեք համարը։ Իսկ համարը ո՞րն է այս ձեր Անմիջականորեն եմ տալիս, եթե փոստային ծանուցմամբ լիներ, համար Ոչ, կտեր։ սա մուտքագրվում է ձեր մոտ, պիտի ունենաք մուտքից մուտք, ելք։ Ելքագրումը, եթե փոստային առաքմամբ է, տիկին։ Ոչ, մի Մի հատ փաստաթուղթ ամեն դեպքում Ձեզ ամեն ցանկալի է, դեպքում որ ելքային գրություն է պետք։ Այո, որ թիվը լինի, որ ելքն է, մենք որ Հարգելի ունենանք։ ժողովուրդ, ծանոթացեք, Միքայել Այո, Ավետիսյանն է։ էդպիսի վրա Այսինքն ոնց ծանոթացեք։ Ինքը, այսպես ասեք, քննիչն է, ամբողջ հանրապետությունով ծանոթ։ որը տվել է ինձ կալանքի տանելու որոշում։ Միջնորդություն, որոշում չէ։ Միջնորդություն, հա, այո, եւ պնդել է դա։ Պրոցեսների միջով անցել է։ Տիկին Բան չկա, դու էլ ես անցել, լիքը պրոբլեմներ ես ստեղծել։ Խնդրեմ, ստացեք ձեր ծանոթ։ Չէ, հիմա գնանք մի հատ։ Ժուրնալիստին, Եկեք։ իրավական Դուք եք օժանդակություն Այո, ես եմ, ես իա փաստաբանն եմ։ Դուք իրավ փաստաբան։ Այո, ես եկել եմ փաստաբան որպես։ Ես պաշտպան չեմ, դուք չեք ներգրավում, բայց ես հիմա Բայց ինքը փաստաբան եմ։ մեղադրյալի դատավարական կարգավիճակ ունի, որի դեպքում այն պաշտպանի որոշում կա։ Մենք չգիտենք Ժորա այդ Պետրոսյանը։ որոշումից տեղյակ Դե չենք։ հա, Մեզ չեք պատշաճ ծանուցել։ վարկակից որ դրսևորել Տիկին Աղիկյանը, հեսա կբացատրեմ որ։ Չէ, ներեցեք, այդ քննչական գործողությունների ընթացքում դուք կարող եք բացատրել։ Մնացած դեպքերում Որ մենք քննչական խոսում ենք, ես իմ չգիտեմ ձեր Դա պետք է պարտական պատշաճ դրա համար, ներկայանալ, այո, դուք երբ որ մեզ կտաք իրավաբան եք։ փաստաթուղթերը, մենք պատշաճ կներկայանանք։ Մենք չգիտենք։ Լիլիթին։ Հապա ասում Հա, եք մեզ։ դու, այսինքն մեզ, ես էլ իա փաստաբանն եմ։ Ես իրա փաստաբանն եմ։ Այո։ Դուք նաև ունեք գործող վկայի դատավարական Չէ, ես այդպես չեմ կարծում, որովհետև նախ այդտեղ գործ չկա, որ ես լինեմ։ Այո, այո, ես վկա չեմ կարող լինել։ Եկագրման հետ կապված հարցը կլուծենք, դուք այստեղ սպասեք։ Հա, այստեղ սպասենք։ Հա, լավ, կարանք այստեղ սպասենք։ Կարելին կարելի է, բայց մենք այստեղ կսպասենք։ Կարելի է։ Դուք պետք է այդ փաստաթղթի մեջ նշած լինեք արդեն ելքի համարը։ Պետական փաստաթուղթ է դուրս գալիս շենքից։ Փաստաթղթի մեջ նշված չէ համարը, ելքը։ Ո՞վ են տանում, որ մենք ասում ենք դուք ով եք, դուք իրար հետ եք, հələ բանի նայ, չէ, դու էլ հետներ ես։ Ու անընդհատ ասում է դուք պատշաճ վարքագիծ չեք դրսևորել, ինչ եմ արել, ինձ կանչել եք, ինձ Հիմա ծանուցագրի մեջ կգրենք, որ վաղը դու դատական նիստի ես Մարալիկում։ Ժամ քանիսին էր։ Մի վայրկյան դետլայնը գրված լինի։ Ուրեմն ես պատշաճ վարքագիծ դրսևորել եմ, առաջին իսկ կանչին նույնիսկ ոչ ինձ ասելով ես եկել եմ ժամը 9:30, ոչ պատշաճ վարքագիծ դրսևորել է քննիչը, ոչ արեստավարչ, քաջ իմանալով, որ ես ունեմ փաստաբան, ինքը իր փաստաբանին է ներառել, բերել, կապել իմ գլուխը, այսպես ասած։ Տեսաք, չէ, հարգելի ժողովուրդ, հակաիրավական հերթական գործողությունը, այս մարդը կալանքի նպաստող, եւ դուք տեսնեիք, թե ինչ ակտիվությամբ էր դատարանում, նորից ուզում ինձ, ասած, հարգել։ Ես ինչ եմ արել, ես չգիտեմ։ Ես ինչ հակաիրավական քայլ եմ արել, ես չգիտեմ։ Այդ գործի մեջ չի երևում։ Այդ գործի մեջ ընդամենը երևում է շինծու, ինչ որ բաներ, դրվագներ, որոնցից մեծ տրցակ է կազմվել։ Նայում եք, ջուր է գործը, բայց փաստաթղթերի քանակը շատ մեծ է։ Մեծ բան է, էլի, գրած։ Պատշաճ վարքագիծ եմ դրսևորել, եկել եմ, քաջ գիտեմ, որ պետք է պատշաճ վարքագիծ դրսևորել, բայց դուք տեսնում եք, քննիչը ինչ է պահում մեր գլխին։ Պարոն Արթուր Պողոսյան, տեսեք, համոզվեք, իրավաչափությունը ձեր քննչականի Շիրակի մարզայինի, մնացածը արդեն կդրանք։ Մենք հիմա պետք է նաև արձանագրենք, որ վաղը Լիլիթ Աղեկյանը այլ գործով զբաղված է, հետևաբար այդ իր պահանջը հնարավոր չէ իրականացնել և ծանուցումը փոխվի, նշանակի մեկ այլ օր եւ մեկ այլ ժամ։ ՎԳ Տիկին Փոստանջյանին սարքել է այս քննիչը, որովհետև երբ որ ես իր մոտ էի ինձ ձերբակալման օրը, ինքը տեսավ, որ ես զանգեցի Փոստանջյանին, Փոստանջյանն ասեց ճանապարհին եմ, գալիս եմ։ Մինչև Փոստանջյանն եկավ հասավ, ինքը հանրային պաշտպան էր բերել։ Այսինքն քաջ Հա, եկեք այստեղ, պարոն Ավետիսյան, մենք հարց ունենք, որովհետև Չէ, ձեր հարցը հիմա Չէ, մենք այստեղ ձեր էս, քանի որ դուք առ ձեռ եք տալի, ես գիտեմ, որ դուք չեք պատասխանելու։ Ո՞րն է մեր օրինակը, սա է։ Սա ձեր մոտ։ Ձեր մոտ էլ չկա այս համարը։ Այս համարը ձեր մոտ եք լրացրեք, մենք որտեղ վտանգագրի մեջ, որ ստանալու հետ կապված մենք հարց ունենք։ Քննիչի ներկայությամբ ես գրում եմ։ Այս այստեղ գրեք։ Գրում եմ, որ Վաղը, հարգելի Հայտնում եմ, պարոն Ավետիսյան, վաղը Մարալիկում դատական նիստ կա, վաղը և ամսի 17-ին դատական նիստ կա։ 12.06 Եվ եթե կարելի է, մենք ցանկանում ենք ձեր հետ հիմա բանավոր քննարկում անցկացնենք կանչելու հետ կապված օրի և ժամի, որովհետև վաղ Չեմ կարող մասնակցել ինչ գործողության։ Ձեր կողմից նշված։ Քննչական գործողության, քանի որ քանի որ նույն օրը նույն օրը նախ աշխատանքի եմ և արդեն իսկ մեկ այլ գործով պետք է մասնակցեմ դատի։ Աշխատանքի եմ, աշխատանքի եմ և ինչ էր։ Մեկ այլ գործով պետք է մասնակցեմ նիստի։ Նիստի ծանուցման ինչ որ փաստաթուղթ ունեք։ Ունենք։ Իմ մոտ, իր մոտ Աբովյան են ուղարկել, ինքը չի ստացել։ Ես հիմա ձեզ չեմ կարող, բայց Դատալեքսով կարող եք նայել։ Մենք ունենք ամսի 17-ին նորից նիստ։ Դուք կարող եք նշանակել հաջորդ այդ ձեր հրավերը ամսի 17-ին։ Չէ, Տիկին Փոստանջյան, եթե ինքը անդադ հանրային պաշտպան բերե, անիմաստ է։ Իմ Չէ, բա կապ չունի, եթե դուք գործողություն ունեք անելու, պարոն Ավետիսյան, այդ ձեր գործողությունը մենք ձեզանից խնդրում ենք, որպեսզի դուք մեր ժամանակը նաև խնայեք և ժամանակը ճիշտ օգտագործեք, ամսի 17-ին, օրինակ ժամը 10-ին, 11-ին, ամսի 17-ին, Մենք էլի դատի։ այո, ժամը 3-ին է, մենք մինչև այդ կգանք այստեղ նոր։ Գրեք, երբ դուք գրառեք, երբ կարող եք ներկանալ, այդ գրառման վերաբերյալ Այստեղ ինչ գրվեց։ ապացույցներ ներկայացրեք։ Հայտնում եմ, որ վաղը այս ժամին ես չեմ կարող մասնակցել ձեր կողմից նշված քննչական գործողության, քանի որ նույն օրը նախ աշխատանք եմ, և գործով պետք է մասնակցեմ դատական նիստի Նիստի Մարալի քաղաքում։ Հետևաբար, պահանջում եմ ձեր հրավերը փոխել և նշանակել մեկ այլ օր, որը կարող է լինել 2025 թվականի օրինակ հունիսի 17-ը, ժամը 11:00-ին, որովհետև հետո էլի ծանրաբեռնված ես լինելու։ Так, ստեղ ես անպայման գրեմ, որ կներկայանամ Զարուհի Փոստանջյանի հետ, կներկայանամ իմ նախընտրած պաշտպանի, չէ՞ կոչվում։ Պաշտպանի և նաև իմ փաստաբանի հետ։ Պաշտպան և փաստաբան Զարուհի Փոստանջյան։ Պարոն Ավետիսյան, օրինակ դուք ինչ խնդիր ունեք ձեր հետ կապված, ձեր վարույթի շրջանակում քննվող գործի պաշտպանի հետ կապված գործառույթներին ըստ ձեզ իմ մասնակցության բացառության, բայց մինչև Լիլիթ Աղեկյանին ձեր մոտ ուղեկցելու որպես փաստաբան իմ ներկայության։ Այսինքն դուք այդտեղ ինչ խնդիր եք տեսնում։ Մենք խնդիր ունենք ձեր հետ։ Ով դուք։ Ես եւ Լիլիթ Աղեկյանը, որովհետեւ Դուք պրոցեսի մեջ եք։ Ես պրոցեսի մեջ չեմ։ Դուք պրոցեսի մեջ, դուք օրինաբար ներգրավել եք ինձ, որ այո։ Կարո՞ղ եք նայել, որտեւ ես չունեմ էլի կրառումս։ Բայց այդտեղ կանտրավոր է, ոսը չի երևա։ Տվեք ես նայեմ, էլի։ Դուք ինձ ներգրավել եք, որ ես իմ պարտականությունները որպես փաստաբան եւ պաշտպան իրականացրել եմ եւ որպես ներկայացուցիչ։ Հա, հիմա մենք մյուս անգամ ձեր այս ծանուցագիրը ո՞նց ենք ստանալու։ Մյուս ծանուցագրի մասին։ Եղանակներով տարբեր։ Մենք տարբեր չենք ընկալում, որովհետև Դուք ասեք, ո՞րն է ձեզ, ձեզ չէ, Տիկին Լիլիթ Աղեկյանն։ Ձեզ ձեզ հարմար, ծանուցման որ եղանակներով։ Հեռախոսս տվեք, կասեմ։ Դե, մի վայրկյան, մենք դրա համար բողոք կգրենք, հեռախոսը ապօրինաբար մեզանից Այս պահին դա այդ քննարկում։ Չէ, դա չենք։ Ծանուցումն է Ծանուցումը հիմա Ոնց է ծանուցվում, ոնց է ձեզ Փոստով։ Փոստային եղանակով։ Այո, փոստային, հայ փոստային, հայ փոստի, այո, հայ փոստով։ Էլեկտրոնային եղանակով չեք ծանուցում։ Չէ, էլեկտրոնային չունի Լիլիթ Աղեկյանը։ Ֆեյսբուքյան էջերս ջարդեմ, միջամտե։ Ես Բերդում գտնվելու ընթացքում մարդկանց, հարգելի ժողովուրդ, ուղարկել են հա բաներ, հայտեր։ Շնորհակալություն, ստացա։ Մենք պայմանավորվեցինք, այսինքն Լիլիթին դուք կծանուցեք հայ փոստի միջոցով։ Միանշանակ, Հա, մեզ հեռախոս պետք չի, էլեկտրոնային պետք չի, որտեղ նման գործիքներ Շնորհակալություն, հասկացա, ծանուցագիրը ստացել եք, ձեր կողմից նշված հայտարարությունները ընդունվեցին գիտություն։